Մի օր կփորձեմ, բայց հիմա չէ, դեռ շուտ է։ Մոռանում եմ խոսել բարձր, երբ մութ է։ Ես կնետվեմ, բայց հաշվեք, գոնե մինչև 8-ը, որտեղ է կողնակի անձանց մուտքը։ Մի բաժակել ու վերջ, ցույց տվեք դրան մյուս էջը, թե չէ մի օր այս թեման անսպասելի կփակվի, ու ես կմնամ մեջը։ Մեկին, ով ապրել ուրիշ ձև գիտի, որ ծաղրեմ նրա բոլոր փորձերը, հանիր ոտքերիս տակի բարձերը, միակ բանը, որ կարող եմ քեզ տալ, հարցերն չգիտեմ ինչին սպասել, ես դեռ նոր եմ սովորում ակնարկել, կարող ես ստուգել իմ սենյակը, դա տարկ է, ես չունեմ սկզբունքներ պահելու դարակ։ Սպասում եմ, մյուսներն էլ կան, որ բոլորի ներկայությամբ մենակ մնան, դու պնդում ես, որ իմ մեջ ուրիշ մարդ էլ կա, որ դեռ քնած է, բայց մտքին ինչ-որ բան կա, ուրեմն մի գոռա, եթե չես ուզում, որ նա